Bari Galus Moldova. Bine ați venit în Moldova. Uzumem de zasel. Nach Yavaraç, uzumem asel zerținută șnoravoș. E voloră. Deci, vă spune, vă spune, de șnoravoră. Șatura Hemboș, Egelec Moldova, vă rog să antipum Hima Anskas Numec. Շատ հարցեր ունեմ, ճիշտ ասած, եւ չգիտեմ ժամանակ ունենանք այդքան հարցերի համար, բայց ամենաառաջի հարցը, քանի որ սկսեցիք պատմել քարտեզների մասին, իսկ ինչու հենց 1975 թվի քարտեզների մասին է խոսքը։ Տեսեք, խնդիրը ոչ թե թվականն է, խնդիրն այն է, որ պետք է որևէ քարտեզ վերցնել որպես հիմք։ Մեծ հաշվով, գիտեք, 69-75 եւ մյուս թվականների քարտեզների մեջ Հայաստանի տարածքի տարածության մասով մեծ տարբերություններ չկան։ Մենք օրինակ նայել ենք, որ հետաքրքիր մի այսպիսի դինամիկա ենք նկատել, որ Հայաստանի Հանրապետությունը ներողություն Խորհրդային Միությունում նախ հանրագիտարանը, խորհրդային միության հանրագիտարանը մի քանի անգամ հրատարակվել է, բայց Հայաստանի Հանրապետության տարածք որպես ֆիքսված է 29800 քառակուսի կիլոմետր։ Տարբեր քարտեզների մեջ կան նյուանսների տարբերություն, տեղանքների տարբերություն, բայց ընդհանուր տարածքի չափ, տարածքի մասով տարբերություններ չկա։ Խնդիրը ոչ թե ինչ-որ թվի մեջ կա խորհրդավորություն, խնդիրը հետևյալն է, որ դելիմիտացիայի համար ինչ որ մի բան պետքա վերցնել որպես հիմք։ Եվ 1975-ը ինչով է, խոսքը 1975 թվականի խորհրդային միության զինված ուժերի գլխավոր շտաբի հաստատած քարտեզների մասին է, որտեղ ենթադրում ենք, եւ դա որ դա Ալմատի հռչակագրից առաջ այդ ֆորմատով հաստատված վերջին քարտեզներն են։ Այսինքն, ըստ էության տրամաբանդորեն ստացվում է, որ երբ որ 1991 թվականին Ալմատի հռչակագիրը ասել է գոյություն ունեցող սահմաններ, այդ գոյություն ունեցող սահմանները, որոնք ֆիքսվել են, ամենաճշգրիտ ձևով ֆիքսվում են զինված ուժերի գլխավոր շտաբի քարտեզների մակարդակով, վերջին քարտեզը, որ այդ ֆորմատով հաստատվել է, ըստ ամենայնի եղել է 1975 թվականի քարտեզը։ Սա է ամբողջ տրամաբանությունը։ Բայց ելի եմ ասում, խոսքը վերաբերվում է որպես հիմք ընդունելու մասին։ Սա չի նշանակում, օրինակ, որ ճշգրիտ, ամեն ինչ ճշգրիտ թողնել նույնը, որովհետև օրինակ կա ճանապարհների հարց։ Օրինակ շատ հնարավոր է, որ ճանապարհները այնպես են, ուրեմն, կառուցված, որ այդ ադմինիստրատիվ սահմանները մի քանի անգամ օրինակ հատում են անկլավների թեման կա, որը իհարկե կա հարցի քաղաքական կողմը եւ հարցի իրավական կողմը։ Օրինակ, տեսեք, որ ասում ենք 29800 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում է արդյոք արծվաշենը։ Այո, մտնում է։ 29800 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում են նաև, օրինակ, Տավուշի մարզի Բերքաբեր գյուղի այն տարածքները, որոնք 90-ականների սկզբից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Պարավաքար գյուղը այդպիսի հողեր ունի, այդպիսի հողեր ունի Այգեհովիտ գյուղը, այդպիսի հողեր ունի Վազաշեն գյուղը, մտնում են դրա 75 թվի քարտեզով, մտնում են նաև այն տարածքները, Սոտ խոզնավար հատվածի այն տարածքները, որոնք օկուպացվել են վերջին շրջանի հարձակումների պարագայում։ Ադրբեջանն էլ ասում է, դուք էլ 90-ականների սկզբից ունեք տարածքներ, որոնք այդ 75 թվի քարտեզով կամ խորհրդային միության քարտեզով մերն են, բայց դուք եք ձեր վերահսկողության տակա։ Մենք ասում ենք հետևյալը, ասում ենք շատ լավ, եկեք վերցնենք 75 թվի քարտեզը, 75 թվի գիծը, խորհրդային միության գիծը։ Այս բանը ես ասում եմ, պիտի ուշադիր մանրամասն ասեմ, որովհետև շատ դեպքերում ճիշտ չի ընկալվում։
Հիմա կա սահմանի գիծ 75 թվի քարտեզի վրա։ Այդ սահմանի գիծը դե ֆակտո այս պահին որոշ տեղերում մեր զորքն է առաջ, որոշ դեպքերում Ադրբեջանի զորքն է առաջ, եւ եթե մենք այս գիծը վերցնում ենք որպես հիմ, այս գծի նկատմամբ, այս գծից կապ չունի ով առաջ ով այդ, այս գծից երկուսն էլ համահավասար հերավորություն են վերցնում։ Բայց շատ կարևոր է, որ գիծը մենք ճանաչենք, որովհետև եթե գիծը չլինի, պարզ չի լինի ով որտեղից ինչքան եւ միջև ուր պետք է հետ գնա։ Սա չի նշանակում, որ Ադրբեջան եթե առաջա հետ պետք չգնա։ Եվ ոմանք սա փորձում են ներկայացնել, թե մեր ասած նշանակա, թե մենակ հայկական զորքերը պետք է հետ գնան այնտեղ, որտեղ գծից, ոչ, երկուսը գծից ընդվորում, ոչ թե այսօրվա դե ֆակտո դիրքերից համահավասար հեռավորության, այլ բանը, նիշը, արենցիրը, որից պետք է հետ գնան, սահմանի գիծն է։ Եթե մենք մի տեղ այդ սահմանի գծից արդեն հետ ենք, կամ սահմանի գծի վրա ենք, հետ գնալու անհրաժեշտություն չունենք, նույնն էլ Ադրբեջանը։ Եթե մենք այդ սահմանի գիծը չենք խախտել այսօր դե ֆակտո, այդ տեղում հետ գնալու խնդիր չունենք։ Կամ կարող է որոշենք, որ գծից համահավասար հեռավորություն ենք ուղղում, օրինակ 500 մետր։ Հա, եթե այս գծից հետ ենք 200 մետր, 500 մետր, եւս 300 մետր կարող ենք հետ գնալ, բայց նույնը վերաբերվում է նաեւ իրան։ Այսինքն ոչ մի բան միակողմանի չպետք է լինի։ Եվ սա շատ կարևոր է, եւ մենք նույնիսկ առաջարկում ենք, որ սահմանի երկայնքով դեմիլիտարիզացված գոտի ստեղծվի, որ այդտեղ ոչ մի զինված ուժեր չլինեն, ոչ մի զինված ուժ, ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի, ոչ որևէ այլ երկրի։ Եվ մենք այս հիմքի վրա պատրաստ ենք գալ համաձայնության։ Չեմ կարող ասել, որ մենք հիմա ունենք վերջնական ինչ-որ մի բան, բայց մենք մեր պատրաստակամությունը հայտնում ենք, եւ ինչ ենք հայտնում, առաջինը ես ուղիղ ասեմ, որովհետեւ ես այսքան ուղիղ լավ է մեր լսարանում խոսալու համար, այսքան ուղիղ լավ չի երրորդ ականջի համար, բայց ինձ համար ավելի կարևոր է, որ մեր ներսի խոսակցությունը շատ ուղիղ լինի։ Օրինակ, ինչի ենք սա անում, ինչ ենք այսպես ասում, մենք ուզում ենք, որ հետագա ռազմական էսկալացիայի բոլոր պատրվակները, որ կարան օգտագործվեն, հանենք, չեզոքացնենք, որ ասում են գյուղեր, ասում ենք շատ լավ, գյուղեր, մենք էլ ունենք գյուղեր, մենք պատրաստ ենք վերադարձնել, դուք պատրաստ եք, եթե այո եկեք հենց հիմա փոխեն։ Սա ես ուզում եմ, որ դուք, որովհետև անեն չէ, որ բանա, մենք ամբողջ օրը երազում ենք, թե ինչ տանք։ Մենք նախ պատրաստ ենք տալ եւ ստանալ, եւ երկրորդ ինչի համար ենք ես կա, մենք ուզում ենք պատրվակը չեզոքացնել, որոնք օգտագործվում են որպես պատրվակ ագրեսիվ քաղաքականություն վարելու համար։ Սա է մեր, այսինքն խաղաղության օրակարգ ասելով սա, բայց մյուս կողմից մենք Հայաստանի շահերը որևէ կերպ չենք նսեմացնում սրանով, ընդհակառակը։ Օրինակ, նույն բանը, ես լավ գիտեմ, նույն պառավակար գյուղի վարելահողերի 70%-ը ադրբեջանցիների զգողության տակ է։ Այդ գյուղի ժողովուրդը փաստացի մշակելու, իրենց բարեկեցությունը, գյուղատնտեսությունը զարգացնելու հնարավորություն չունեն։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք այս ճանապարհով գնալ, որպեսզի որևէ, այսպես ասած, լեգիտիմացնող առիթ չտանք Ադրբեջանին ագրեսիվ քաղաքականություն վարելու համար։ Բայց մյուս կողմից, սա անելիս մենք պետք է լինենք անկեղծ, չստացվի, որ բան ենք անում։ Ամեն անգամ ուզում ենք, չգիտեմ, այսպես ասած, միջազգային հանրությանը կամ դիմացինին մոլորության մեջ գցել։ Ոչ, անկեղծ ենք ասում, եւ դրա համար ես հիմա ինձ լավ լուրն է նա ինձ համար,
vor ես եւ բանակցությունների սեղանի շուրջ եւ Երևանում փակ սենյակում եւ հրապարակային նույն բանն եմ խոսում։ Դա շատ կարեւոր առավելություն է, որովհետեւ ցավոք պիտի ասեմ, որ շատ մեծ ճեղք միշտ եղել է այն բանի միջև, ինչ որ բանակցությունների սեղանի շուրջ խոսվում է։ Եվ ինչ որ ասվել է հրապարակային, ընդ որում ես չեմ ասի, որ ինչ որ ասվել է սուտ է ասվել, ոչ, պարզապես ճշմարտության մի մասն է ասվել, իսկ ճշմարտության մի մասը չի տալիս պատկերացում ամբողջի մասը։ Եվ առաջիկայում էլ ես որոշում եմ կայացրել, որ դուք գիտեք, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողով կա, և ես խոսելով, խորհրդակցելով քննիչ հանձնաժողովի նախագահի հետ և մեր գործընկերների հետ խորհրդանական, եկել եմ եզրակացության, որ պետքա դրմփա, իմ ելույթը պետքա դրմբաց լինի, որովհետև շատ կարևոր բաներ կա, որ պետքա իմանաք դուք։ Եվ այն չեր, նույն բանակցային գործընթացի մասին էլ եմ խոսալու ես, 90-ականներից բանակցային գործընթացի և պրոցեսների մասին էլ եմ խոսալու, որովհետև առանց այդ ամբողջական նկարը իմանալու, այսօրվա մասին պատկերացում կազմելը շատ դժվար կլինի, բայց ես շատ շեղվեցի, ձեր հարցը կոնկրետ էր, ինչու 75, ես դրան ոնց որ թե պատասխանեցի։ Խնդրում եմ մի երկմտեք, ցանկացած հարց, ինչ որ ձեր մտքում և սրտում կա, խնդրում եմ բարձրաձայնել, որովհետև բարի երեկո, հազարբարի պարոն Փաշինյան, ես մի հարց ունեմ ձեզ ուղղելու, նախ